Մարտի 4-ին արտակարգ դեպքեր տեղ ունեցել Երևանում ժամը 20:10-ին Երևանի 103 շտապօգնության բժիշկների հերթապահումը Խանջյան 33 հասցեն գործող կոկտեյլ հոթելի ծայրահեղ ծանր ախտորոշմամբ թիվ 1 համալսարանական հիվանդանոց էր տեղափոխել մի քաղաքացու, որը մարտի 5-ին հիվանդանոցում մահացել էր։ Մահացածը Արագածոտնի մարզի բնակիչ 30-ամյա Թաթուլ Մարկարյանն էր, ըստ Շամշյան.com-ի կասկածյալը Երևանի բնակիչ 21-ամյա Էրիկ Շահնազարյանն էր։ Իսկ իշներ եղել դանակահության պատճառը Արմնու լրատվականին հասած տեղեկությունների համաձայն մահացած Արագածոտի մարզի բնակիչ 30-ամյա Թաթուլ Մարկարյանը հունվարի 31-ին իրավապահներին բողոք էր ներկայացրել Երևանի բնակիչ 21-ամյա Էրիկ Շահնազարյանի դեմ, որը իրավապահները ընդունել էին վարույթ։ Անցել էր մի քանի ամիս և Էրիկ Շահնազարյանը հանդիպելով Թաթուլ Մարկարյանին պահանջել էր բողոքը հետ վերցնել և ստացել է մերժում, որից հետո դանակով հարվածել էր նրան։ Մարտի 5-ին Մարկարյանը հիվանդանոցում մահացել էր։ Դեպքի փաստով քնչական բաժնում սպանության հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ։